դառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ես չգիտեմ այստեղ պիտի միավորվեն, թե իհարկե քաղաքական ուժերը պիտի միավորվեն, ընդ որում միավորումից առաջ եւ նաեւ ընթացքում շատ կարեւոր է որպեսզի այն որ ասում է ռուսները ասում են, ասենք ամեն ինչը դրվի դարակներով դասավորվի։ Այսինքն դարակներ ասելով ինչ նկատի ունեմ։ Այսինքն մենք պիտի տարանջատենք, ասենք առաջին նախագահի իշխանություն, երկրորդ նախագահի իշխանություն, երրորդ նախագահի իշխանություն եւ նաեւ այսօրվա իշխանություն, որովհետեւ այսօրվա իշխանությունները խաղում են նախկին, ներկա, այսինքն այդ բառախաղի վրա, փորձելով ասել, որ նախկինում ամեն ինչ վատ ա եղել եւ այլ եւ այլն։ Այսինքն այստեղ շատ կարեւոր է, որ նաեւ մենք հասարակությանը կարողանանք հստակ մատուցել իրականում այդ դարակների վրա ինչ է դրված, որովհետեւ եթե մենք չենք ֆիքսում դարակների վրա ինչ է դրած, ցանկացած լավ վատի հետ նախկինում, այսինքն խառնում են ավելի ճիշտ եւ ասենք հակառակը եւ ցանկացած վատ, այսինքն լավի հետ է խառնվում։ Դրա համար դա պիտի արվի եւ քաղաքական ուժերը պիտի հասկանան, որ ամեն մեկին տրվել է հնարավորություն, որ ասում է երկիրը կառավարելու, այն խոսքը վերաբերում է այն ուժերին, որոնք երկիր են կառավարել։ Եվ ասենքն ինչ որ քայլեր անելու։ Եվ այստեղ նաեւ այդ ցուցանիշները, օրինակ ես երևի ասեմ, որ մենք կարող է մյուս հարցին անցնենք, նկատում եմ արտաքին պարտքի հետ կապված։ Տեսեք, ասենք Քոչարյանը փաստորեն 2008-ին թողնելով իշխանությունը, ասիկա պարտքը 1 ու 2 էր։ Սերժ Սարգսյանի հետ թողնելով 2018-ին 5 ու 6 էր։ Նիկոլ Փաշինյանը արդեն հասցնում է 8 միլիարդի։ Հասկանում եք։ Եվ ոչ մի ձայն։ Ընդ որում ինչն է հետաքրքիր, որ տեսեք Քոչարյանի ժամանակ այնքան ամեն ինչ հստակ է եղել, կոնկրետ այդ գումարը վերցրել է ոչ թե ուղղակի հենց անեն ծախսելու համար, այլ ուղղակի կոնկրետ, ասենք կապիտալ շինարարության համար։ Եւ կետ առ կետ կարելի ասել, ասենք ինչ է արվել, որտեղ գիտեք այդ ինչի նման է, կենցաղային օրինակ բերեմ, պատկերացրեք մեկը պարտքով փող է վերցնում, գնում է իր մեքենա է առնում, հետո կարող է տանի այդ մեքենան խփի։ Մյուսը պարտքով փող է վերցնում, այսինքն տուն է առնում, այդ տունը տալիս է վարձով, գումար է ստանում, կամաց-կամացել, ասենք այդ գումարը փակում է։ Այսինքն մենք պիտի հասկանանք, որ այդ պարտքը նախ ինչի է նախ այդքան մեծ եւ երկրորդ այդ վերցրած պարտքը ինչ նպատակով է ծախսվել։ Դրա համար այսօր մենք ի վերջո քաղաքականությամբ զբաղվելը ուրիշ բան է, ակցիա անելը ուրիշ բան է, տրոլեյբուսի առջև պպզելը ուրիշ բան է, բայց երկիրը կառավարելը լրիվ ուրիշ բան է։ Դրա համար մենք այսօր, այսինքն պիտի այն փորձը, որը 2098-ից կարելի ասել նաև 97-ին որպես վարչապետ եւ մինչեւ 2008, այսինքն այդ կառավարման փորձը, երբ որ Վազգեն Սարգսյանն ասում էր ունենք խրամատային տնտեսություն եւ Քոչարյանը այդ տնտեսությունը այդ խրամատից հանեց։ Հիմա այստեղ ես իմ կարծիքն է անձամբ իմ եւ մեր կուսակցության, որ քաղաքական գործընթացները դանդաղում են նաև եւ որոշ դեպքերում նաև կարող են կրել իմիտային process, քանի դեռ լիդերի հարցը, որովհետեւ եթե մենք իրավունք չունենք մենք մեզ խափելու, մենք հստակ պիտի կարողանանք ասել, որ այսօր այդ դարակների վրա շարված, ասենք տեսեք, նույն Տիգրան Սարգսյանը եկավ, ասինքն տնտեսությունը 2010 թվականին 14.5% տնտեսական անկում է եղել։ Ես 2008-ից 18-ի ժամանակ եղել են վարչապետներ, ասենք նույն Կարեն Կարապետյանի մոտ որոշակի բնականաբար ավելի ինչ որ լավ արդյունքներ կան, բայց նկատի ունեմ ամբողջ այդ մեր կոպիտ ասած անկախության ոսկե շրջանը եղել է 98-ից 2008 եւ այդ իմաստով մենք նաեւ այդ քաղաքական դաշտի կոպիտ ասած կոնֆիգուրացիան նաեւ ըստ դրա պիտի տանենք, որտեղ գներեք, ասենք օրինակ ես ին վրա ասեմ, ասենք ես եղել եմ նախագահի տեխնացու, ես ասենք 2003-ին եղել եմ, ես շատ ընդդիմադիր եմ եղել եւ այլն, բայց ես հասկանում եմ, որ եթե ինձ ասենք որևէ պաշտոն տան, ես այդ գիշերը կներեք, ասենք չեմ քնի եւ կմտածեմ կարող եմ թե չէ, բայց այսօր մարդիկ կան, իրանց եթե տված թե քայլում են, կամ եթե մեկը Նիկոլ Փաշինյանին ասենք գովում է, ինքը մտածում է պաշտոն պիտի ստանա, կամ այսօր տեսեք, ասենք Վաղարշակ Հարությունյան, այն արյունոտ ցուցակից Շիրխանյանի, ասենք այս մարդուն, որը կոչումներից զրկված է, բերեցին ռեաբիլիտացիայի ենթարկեցին, դնում են խորհրդական։ Մարդ, որը կներեք պետական հեղաշրջման մասնակից էր, մարդ, որը տանկերով Երևանը շրջապատել էր, մարդ, որ տանկերով ցանկանում էին գալ
նախագահականի վրա։ Այսինքն մենք այսօր ընդդիմադիր դաշտը, որպեսզի գնա առաջ, ամեն մեկը պիտի մտածի, լավ, ես ինչ եմ արել, կարող եմ թե չեմ կարող, եւ արդյոք ես, ասենք հիմա պատկերացրեք մեկը մեքենա քշել չգիտի, իրան տալիս են մեքենա, ընտանիքներ նստացնում են մեջը, հիմա ասում են դե քշի, այդ մարդը չի քշի, մեքենայից կիշնի, կճարի վարորդ, կասի դու քշի։ Հիմա երկիրը մի մեքենա չեղավ, որ ասենք մարդիկ, մենք արդեն նախադեպը, ասենք Նիկոլ Փաշինյանի նախադեպը, արդեն հստակ երևում է, որ ամեն մարդու չի կարելի տալ երկիրը կառավարելու։ Եվ այսօր ընդդիմադիր դաշտը, ես համոզված եմ, որ իր մեջ պիտի ուժ գտնի ընդունելու այդ ամեն ինչը։ Եթե մենք չենք ընդունում, մենք համ մեզ ենք խաբում, բայց ամենակարևորը մենք խաբում ենք ժողովրդին։ Մենք չենք ուզում ասել ճշմարտությունը։ Այսինքն ինչա, եւս 2 տարի է պետք որ։ Չէ, 2 տարի, չէ։ Ինանդիմությունը հասկանում։ Չէ, եթե ով չի հասկանում, կներեք նշանակում է այսօր Նիկոլ Փաշինյանի ջրաղացի վրա ջուրա լսում, որտեղ այսօր Նիկոլ Փաշինյանի հիմնական Ակնարկում եք Արին Ամանյան կամ Ռոբերտ Քոչարյան, որ բերում եք այս ցուցանիշները։ Այո, ես որտեղ մյուսները, ես ինձ ասեք մի հատ անուն, ես որպես Արամ Հարությունյան, կուսակցության նախագահ, ես իմ տեսակետը հատնեմ նաև որպես մաթեմատիկոս համեմատենք, որտեղ ի վերջո մարդու գործունեությունները պիտի համեմատենք։ Մենք պիտի ասենք, լավ, եղավ սենց, ասենք, այս մարդը եղել է այս ժամանակ այս թվերին ինչ ա եղել։ Տեսեք, ասենք 8-ից 18 թվականում մենք արտաքինում ունեցել ենք լուրջ հաջողություններ, տնտեսության մեջ թռիչքաձև զարգացում ա եղել, աշխարհում մեզ հարգել են, գազի գինը էապես ցածր ա եղել, էլեկտրաէներգիան ցածր ա եղել, հացը շատ ցածր ա եղել, հացի գինը։ Այսինքն բոլոր ցուցանիշները նորմալ են։ Էլ չեմ ասում մենք տարածք չենք կորցրել։ Մենք Ադրբեջանի մտքով չի անցնել, ասենք, պատերազմ սկսի, որովհետև իրանք հասկացել են, որ, ասիկն, դա որևէ ձևով հնարավոր չէր, որովհետև մենք, տեսեք, մենք կարողացել ենք այդ թվերին, ասիկն, նույն Իրանը ուներ վատ հարաբերություններ։ Ժամանակահատվածում ներքին հակասության դեմ գնալ, չէ՞։ Այո, ընդ որում մեծ խոշոր լիդերներ էին, ովքեր ասում են պիտի տարածք տաս, եւ դրա դեմ եւ արտաքին։ Եվ բացի այդ մի մոռացեք, որ կներեք, ասիկն, նույն Քոչարյանը ամեն մի նախագահ պետության ղեկավար չէր դիման այդ ցնցումներին, հոկտեմբերի 27, որը տեսեք, ասենք, այդ քաղաքական որբերը, ասենք, Դեմիրճյանի տղան, ասենք, Վազգեն Սարգսյանի եղբայրը, տեսեք, ասենք, ինչ էին անում եւ այլն, ասենք, Լևոն Տեր-Պետրոսյանը տակից էր աշխատում, այսինքն այդ ամբողջը այդ բաներից դուրս գալ, տնտեսությունը խայտառակ վիճակ, այսինքն ամեն ինչը թալանված, ավերված ու ասենք այսքանով հանդերձ, այդքան թույնի մթնոլորտ մամուլում առավոտը վեր երկենում, ասենք Քոչյանի մասին մի հատ վատ նկար, վերաբերյալ կամ ասենք մի հատ վատ նյութ, բայց կարողացավ։ 2008-ին, տեսեք, ես հիմա զուգահեռ տանեմ Լուկաշենկոյի հետ, ասենք 2008-ին այն ինչ որ հիմա արվում է Բելարուսում, արվեց նաև 2008-ին ուզում էր արվել մեր մոտ, բայց տեսեք, ասենք այնտեղ կանգնեց պետությունը, ինքը ընդդիմադիր քաղաքականները շատ արագ պիտի կոնսուլտացիաներ սկսեն ու ընդ որում ասենք այն բանի տարբերակը չլինի, էլի կանայք կան չէ, որ ասենք այտենց սիրուն շորը հագնում են, այտենց որ առաջինը ես եմ հագի կամ չգիտեմ ինչ էլի, այսինքն պետք է հստակ արագ արվի այդ, այդտեղ շատ կարևոր է կրկնում եմ, ես միշտ այդ օրինակը բերել եմ 96 թվականին, ընդ որում այն ժամանակ լիդերի հարցը այտենց պարզ չէր, ասենք Հայրիկյանը երկրորդ տեղն էլ բռնել նախագահականում, Վազգենն էլ, ասենք, շարժման առաջնորդներից էր եւ ասենք վարչապետ էր եղել, բայց լուրջ հակասություն կար, բայց հենց Հայրիկյանը զիջեց, նկատի ունեմ, իհարկե նաեւ մեր ջանքերով, միանգամից թափ առավ այդ շարժումը եւ մենք գիտենք, որ 96-ին հաղթանակ ա եղել։ Ընդ որում հիմա շատ ավելի պարզ է, հիմա ասենք ես այդ հարցը շատ արագ կլուծվի։ Նույնիսկ օրեր ա տևելու, հենց միանգամից բոլորը հավաքվեցին Քոչարյանի շուրջ չասենք ընդունելով այդ ամեն ինչը, որովհետև կներեք, եթե չենք ընդունում, մենք մեզ ենք խաբում, մենք ժողովրդին ենք առաջին հերթին խաբում, մի քանի օր է քաշելու։ Նիկոլ Փաշինյանը, եթե, ասենք, տեսավ այդ համախմբումը Քոչարյանի շուրջ, միանգամից հրաժարականի հարցերը լուծելու է, որտեղ հակառակ դեպքում կներեք Նիկոլ Փաշինյանը 3 տարբերակ ունի, 3 տարբերակից ինքը պիտի ընտրի կամ 4 տարբերակ։ Մեկը, ասենք, Չաուշեսկու տարբերակն է, մեկը, ասենք, Կադաֆիի տարբերակն է, մյուսը, ասենք, Փաշայի տարբերակն է, որին Թելերյանը սպանեց։ Ասենք, ես չեմ ուզում ինքը հայի ձեռով գնա, որտեղ այն ապազգային քաղաքականությունը, որ տանում է, չհաշված այդ 1100 զոհը, որովհետև դա տանելու է դրան, ինքը ինչքան շուտ, ես ասել եմ, ինչքան շուտ գնա հանձնվի մտնի ԱԱԾ-ի պատվալ, այնքան իր համար լավ։ Իսկ այդ դեպքերը արագացնելու համար նաև ըստ Նիկոլ Փաշինյանին
օգնելու համար քաղաքական դաշտը պիտի համախմբվի։ Քաղաքական դաշտը իրավունք չունի, որտեղ մենք այդտեղ խափում ենք մեր ժողովրդին, մենք անգամ մեր ընտանիքի անդամներին ենք խափում, եթե խաղում ենք, եթե տոնտոնի խաղալ է դառնում։ Քաղաքական ուժերը պիտի գնան առաջ ու որովհետև սա մեր եթե 100 տարի մենք պետություն կորսենք, այն ժամանակ չեն ասելու իշխանությունը ով ա եղել, ասել են բանդիմությունը ով ա եղելու։ Մենակ իշխանությունը չի կարևոր։ Ընդդիմությունը եթե իսկ ընդդիմությունը Հայաստանում երբեք այդքան ուժեղ չի եղել։ Հայաստանի ոչ մի ընդդիմություն ժամանակին Քոչյանի պես լիդեր չի ունեցել։ Քոչյանի պես մարդ, որը ասենք այդ ճանապարհը անցել է եւ պատերազմով եւ երկիրը զրոյից խրամատից հանելով չի ունեցել։ Էլ չեմ ասում նույն ասենք նախկին իշխանության նկատի ունեմ հանրապետականները, Բարգավաճը, ասենք շատ արտախորհրդանական ուժեր նաև կան, որոնք ասենք պատրաստ են։ Ուղղակի պետք է այդտեղ, եմ որ ասում եմ, չուրախանանք, որ մեզնից հարցազրույց են վերցնում, չուրախանանք, որ մեր շատ լայք են դնում, դա խնդիր չի։ Մի հատ ասենք այսօր Արմենչիկին են լայքեր դնում։ Հասկանում եք, մեզ հիմա լայքի խնդիր չի, ոչ ասուլիսի խնդիր է։ Այսօր պետք է հավաքվենք ու գնանք առաջ, որտեղ ամեն օր կարևոր է, ամեն օր մի մարդ, երկու մարդ, երեք մարդ ավել է մահանում։ Եվ այդ մահերը նաև մեր վրա է, մեր դանդաղկոտության վրա է, մեր ոչ ազնիվ լինելու վրա է։ Հակառակ դեպքում կներեք, ես կրկնում եմ, երկիրը կործանվում է, այդ տարբերակ մենք չունենք։ Այս եթե Բելարուսյան Ռուսաստանի համար Ստալինգրադն է։ Եթե Բելարուսյան էլ գնաց, իմացեք, ստեղը վերանալու է։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Գնում են այս Սորոսի, այսպես ասած, բանը գնում է, աշխարհը տարածում է այդ ամեն ինչ։ Հիմա այդ Լուկաշենկոն կանգնել է։ Մենք Քոչյանի 2008-ին ոչ թե ավտոմատով կանգնեց, այլ իր կառավարումով կանգնեց։ Ինքը կանգնեց, ընդ որում ինքը կարար չկանգներ, ինքը գնացող էր, բայց ինքը կանգնեց։ Իշխանության շահառուն չէր ինքը, բայց պահեց պետությունը, ինչպես հոկտեմբերի 27-ից հետո։ Եվ այսօր մենք պիտի հասկանանք, որ ամեն մեկս մի հատ այս պահին ոնց որ ասած Քոչյանը, որը պետություն պիտի պահի։ Հակառակ դեպքում Նիկոլը չի հասկանում, Նիկոլ չկա, հասկանում եք, Նիկոլին մի հատ տենց տիկնիկա, որին խաղացնում են։ Ինքը ես ուղղակի ցավում եմ իր համար, որտեղ ինքը շատ վատ է վերջացնելու։ Իր համար լավագույն տարբերակը արագ գնալ մտնել KGB-ի պատվալ։ Խաչից Հռոմի Պապով միջև KGB-ի պատվալ։ Էդ է իր, ընդ որում Աստուն չգիտեմ հավատում է թե չէ, մեղքերի թողությունը պիտի քննիչներին տա։ Հասկանում եք, ուրիշ տարբերակ չկա։ Այդ ժամանակ նոր ասենք մենք պիտի նայենք։ Դատական համակարգը շատ կարևոր է, մենք ես այստեղից միշտ ասել եմ, բոլոր տեղերում եմ ասել, էդ էլ ընդդիմության խնդիրն է, որ այսօր Սահմանադրական դատարանի կոպիտ ասած վերցրեցին։ Դա մեր խնդիրն է, մեր դանդաղկոտությունն է, մեր չմիավորելն է, որտեղ ծիծաղելի է։ Նիկոլ Փաշինյանը իմիջիալոց իր պլանների մասին ասում է։ Ինքը տարի ու կես առաջ էր ասել, որ գնալու է Սահմանադրական դատարանի վրա։ Բայց քաղաքական ուժերը ասենք մեկ հատ ակցիա արի եւ այլն, չէ, ինչ ակցիա։ Այս երկիրը պետք է իրոք խրամատ էր, որ Հրանտ Թոմասյանն ասում էր խրամատ է, այդ խրամատ էր, բայց մենք թողեցինք մենակ, մենք պրոստը ասենք լավ է, գրեցին, որ Սահմանադրական դատարանի հետ կապված օրենքը խախտի, ինչ չգիտեմ, հանրաքվեն, այդ հոդվածներով չի, հիմա հոդված գրելու ժամանակը չի։ Հիմա կոնկրետ բան է պետք, որտեղ մենք այսօր եւ դա էլ ասեմ, Նիկոլ Փաշինյանը ինչի արեց է Սահմանադրական դատարան եւ հիմա Վճռաբեկը ուզում է միացնի, ասեն Գերագույն դատարան։ Դրա նաեւ նպատակը ինքը գիտի, որ ինքը դատվել է, ուզում անես կազմելի, որ գոնե շատ դաժան չլինեն իր նկատմամբ։ Էս է խնդիրը։ Շնորհակալություն։